Բարև ձեզ, այսօր ես կսկսեմ batch ֆայլեր սարքելու վիդեո դասերը, որոշեցի սարքել հայերենով, ինչպես տեսնում ենք, որովհետև ես ինտերնետով տեսա ու բոլոր վիդեո դասերը անգլերենով էին, ու մտածեցի եւ շատ հայ մարդիկ կարող չհասկանան այդ լեզուն, դրա համար ես որոշեցի սարքել հայերենով, հատուկ հայերի համար, հատկապես երեխեքի, որտեղ շատ հետաքրքիր կլինի այս լեզուն երեխեքի համար, նո եկեք սկսենք, ինչ են batch ֆայլերը, նո եւի հիշում եք ես հին DOS-ի, ես էջան ծնված չեմ եղել, բայց գիտեմ, այս DOS-ի այս պատուհանը չէ, սենց եղել է սենց գրել եք, սենց կամանդաներ եք գրել, սենց դեսքթոփ չեք ունեցել, որ սենց կլիկներով անեք, չէ, ամեն ինչը գրելով է եղել, մուգ չի եղել, չէ, հետո ձանձրացել եք այս սև ու սպիտակ գույներից այն դեպքում, որ կարեք մի հատ տողով սարքել ոնց ուզում եք ձեր գույների ինչ-որ, օրինակ, շատ հեշտ էր, էլի, ուղղակի էվի այդքան չեք իմացել, դենց հա կներեք ուղղակի մաման էր խոսացեց, հա ինչի վրա եք այն է, հա եւի ձանձրացել եք այս գույներից, հիմա մենք սովորելու ենք սենց լիքը բաներ, ոչ թե մենակ գույները, այլ լիքը ուրիշ, լիքը, շատ բաներ, որոնք հետաքրքիր կլինեն, հա տենց, ու մենք չենք վկայելու, աշխատենք այս պատուհանի մեջ, ոչ, մենք վկայելու ենք սարքենք մեր առանձին ֆայլերը, ու այդ ժամանակ արդեն մենք կաշխատացնենք մեր ֆայլերը, որոնք կբացվեն և կա ինչ-որ մենք իրանց մեջ գրել ենք, բայց իրանք exe ֆայլերի նման չէ, որ բացում ես սկսում ավտոմատ անել, իրանք աշխատելու են, որ մենք իրանց բացելու ենք, այդ ժամանակ կբացվելու է այս պատուհանը ու էսի սկսելու է կատարել են ինչ-որ գրել ենք, այսինքն դուք այս պատուհանը չեք տենալ, դուք արդեն նորմալ ինտերֆեյսով բան եք տենալու, այսինքն էսի բացվում է սկսում է կատարել ինչ-որ այնտեղ գրած է, բայց սենց բաներ դուք վաբշե չեք տենա, եկեք արդեն սկսեմ, որտեղ շատ խոսացի, երկու րոպե խոսում են ճախավորը, լավ, առաջին բանը, որ պիտի ունենանք, էդի տեքստերի դիդակտորն է, այսինքն տեքստ փոխող և դա ծրագիր, որը կարում է ֆայլը կարդա և իր միջի գրած տեքստը փոփոխի, էդի կարա լինի notepad, կարա լինի ինչ-որ ուրիշ տեքստերի դիդակտոր պրոֆեսիոնալ, օրինակ notepad++, որ ես կօգտագործեմ, ու լուբոյ տարբերություն չկա, ինչն է տարբերությունը, եվի պրոֆեսիոնալների մեջ ինչ-որ չգիտեմ, գունավոր անելու, որ վեկալենք ինչ-որ, չգիտեմ, պարզ լինի, հասկանանք, որ ինչ է, տենց արագ 10 ժամ ման չգանք, լավ, եթե ուզում եք քաշել notepad++, ուղղակի մտեք notepad++.org, սենց, enter տվեք, ձեր մոտ կբացի, մոտ ինտերնետի մի քիչ դանդաղա մի րոպե, հա, եկեք շարունակենք ինչ է արել, հիմա դանդաղ էր բացում, ուղղակի վիդեոն պաուզա տվեցի, որ չսպասեք այդքան, հեսա կարք սխում եք download, ինքը ավտոմատ կքաշի, լավ, եկեք, էլի շատ է, ինչքան 4 րոպե վարկում, լավ, եկեք շարունակենք, հա, տեքստերի դիդակտոր ապել, բացում ենք այն, և հիմա մեզ ամենասկնում պետք է սարքել մեր ֆայլը, batch ֆայլը, դրամա ինչ ենք անում, մտնում ենք ֆայլ, նոթփադի մեջ էլ կա այս նոմանը, save as, մտնում ենք desktop, կապ լուբոյ տեղ դնենք, ոստես desktop կդնեմ, գրում ենք ձեր ֆայլի անունը, YouTube դնեմ, ու ֆայլի ֆորմատը ունիկան bat, այսինքն batch, բայց վերջում slash մի դրեք, կամ cmd, տարբերությունը շատ քիչ է, համարյա չկա, չնչին էլի, ոնց ուզում եք գրեք, մյուս տասին կասեմ ինչ է, հիմա ուղղակի ժամանակ չկա, մյուս տասը այսքան երկար չի լինի, որտև չեմ սկսի էլի սենց
ապուշ խոսար, լավ, հա, դրանց CMD-ը, հիմա այսօր մենք ինչ ենք սովորելու, այն ամենապարզ կոմանդաներ, որոնք լինեն, չգիտեմ, text print անել, մեկ սարքել, ոչ ունենց լիքը պարզ բաներ։ Նու առաջի տողը որ պիտի լինի, եթե ուզում եք ինտերֆեյսն է, եթե մի վայրկյան չի բացվելու փակին շրջանառվում այն, տենց բայց չեք սարքում, դե առաջ տողը լինի շնիկ, էչո, կամ էքո, չգիտեմ, ինչ անում այս տողը անջատում է բոլոր այսինքն ստողերը, իսկ շնիկը, այսինքն էչո, արձագանք, այս արձագանքները off, այսինքն անջատել։ Ու հիմա երևի կարծենք շնիկ ինչ համար, շնիկը նրա համար է, որ ինքը, այսինքն եթե շնիկը չգրենք, ինքը միտով կպեչատի, քանի որ հələ ինքը չգիտի, սպասել մեզ տողն է կարդում ինքը չգիտի ստեղ ինչ է գրած, բայց երբ որ տենում ես շնի, չի նայում է պեչատում է, հետո գրում է, բայց ինքը երբ որ տենում է ստեղ շնիկը, այսինքն հասկանում է, որ էլի պիտի չդնես, այսինքն այս տողի համար, մենակ այս տողի համար պիտի չդնի ինքը, մնացածը ինքը ավտոմատ, այսինքն կարող էսի չգրեք այս տողը, ամեն տողի սկզբում շնիկներ դրեք, որի իմաստ չունի, ուղղակի գրեք շնիկ էչով ու ձեր մոտ ավտոմատ կլինի, հիմա կարող սարքենք այն ձեր ֆայլը ու բացեք, ինչ կլինի, ուղղակի դատարկատոն է բացում, ինչի վտեղ մենք ստեղ ուրիշ կոդ չենք գրել, հիմա մյուս բանը որ պիտի դնենք, պարտադիր չի, գույնն է, այսինքն color, որ ձանձրացել եք այդ գույներից, այդ է, color, մի րոպե, շատ ստանց է աշխատում, հեսը, ինչպես տենում եք, ստեղ ունեք 0-ն սևն է, մեկը, ուսանես գնում է, այս լիստը որն է, գողակի բացեք ձեր կամնի պրոմպտը, մեջը գրեք color/ հարցական ու ձեր մոտ կբերի եսի, ու հիմա ինչ ենք ասկում, վեկալում ենք ֆոնի գույնը, այսինքն հետևի գույնը, որ մեր մոտ կլինի B, այսինքն փիրուզագույն, բացկագույն, B, այսենց, տառեգույն հիմա այսենց, ու տառերի գույնը կլինի C, այսինքն կարմիր, այսինքն վառ կարմիր, մեր մոտ լինելու այսենց բան, նույն տողն եմ գրում, այսենց ինտերֆեյսը ունենալու այս գույներով, ես միշտ տեսեմ վեկան, ուտև ուրախ ենք, հետ ու կակ փոխեք, մեկ է չմոռանա ասել, որ եթե մենակ մի գույն գրեք, ինքը ֆոնը չի փոխի, այ տառերը կփոխի այդ գույնով, դե համար խորհուրդ կտայի երկու գույն գրեք։ Հետո title, ինչ է title-ը, title-ը այս version-ս գրած է C, Windows System 32 CMD CMD.exe, այդի title-ն է, მაგრამ title-ը չի տանում, hello, կվերի hello, այսինքն փոխում է, մեր մոտ էդի կլինի title, չի տան, խաղ եկեք սարքենք թեստի համար, my game, այսինքն խաղը, հետո եկեք սարքենք մեր մենյու, խաղի մենյու, սարքում ենք մեդկա մենյուն, ինչի համար է մենյուն, մեդկեք վաբշե, պիտակները, ինչի համարին է, որ ասենք թե ասել ենք ծրագրի ինչ-որ տեղ ստել, լուբոյ կանգրեն գոթում, մեդկյանով, որ մեր մոտ մենյու, ինքը էլի սկսի ստեղից, այստեղից աշխատել, հույսն է հասկացակ, այստեղից աշխատել, այսինքն էլի սկսում է ստեղից գնալ, հիմա կարող ձեզ թվայտի անպետք բանը, բայց իրական ինքը շատ օգտակար բանը, ամենտեղ ինքը օգտագործվում է, հիմա սկսենք եկենք կա մի հատ կանდა CLS, այսինքն clear, մաքրել screen, էկրանը, ինչ անում, ինքը մաքրում է էկրանը, այսինքն ամեն անգամ, որ գալու ենք մտնենք մենյու, ինքը պիտի հին էկրանը մաքրի ու թազա գրի, հետո ստեղ կանգրենք, ինչ ուզում ենք, կարող լինի HO text պեչատել, կարող լինի պաուզա, ամեն ինչ, հիմա ինչ ենք անում, welcome to the game, այսինքն վայր գալուց դեպի խաղ ինչ անում, պեչատում է, այչո, հա, պեչատում եմ, ոքե, պեչատում եմ, ինչ եմ պեչատում, այս տող, ինչ որ ստե գրած է, եկեք սարքնանք ու
բացենք մեր ֆայլը, գտանք մենք ասում է, եւ դիտենք մենք կամ չեք ասում, ինքը ասում է, բայց փակվում է, ինչա փակվում, որտեղ ամեն մի տողին քանում է մի միլիվարկյանում ու շարունակում է, ինչա բան չկա, լավ, բան չկա, պիտի փակվեմ, բայց երբ որ գրենք պաուզա, այսինքն ինքը կայնում է ստեղ ու առաջ չգնի, մինչև մեր օգտագործողը ինչ-որ կնոպկա չսխմի, հենց կնոպկա սխմենք առաջ է գնում, ու սխմենք, սենց տանք, սախրանից տանք ու բացենք, welcome to the game, մնում է մեր պատան, title-ը կա, գույները կա, ամեն ինչը կա, ու press-ենք to continue, այսինքն սխմենք լուվոյ կնոպկա, որպեսզի շարունակել, ինչ-որ սխմենք լուվոյ բան, ու ինքը փակվում է, որտեղ բան չկա։ Մյուս բաները կսովորենք մյուս դասում, որտեղ շարժանք, 10 րոպե։ Հույսն եմ առաջի վիդեո դասի համար հերիք է, ու լավ, եկեք բրծնենք, որ այն հաջողություն հույսն եմ հասկացաք, կարող ստեղ ինչ-որ շարունակեք, ինչ-որ լիքը բաներ դնեք, ինչը որ հետո կարող մեզ պետք է խաղժան, ես հետո կդնեմ, եթե չհասկանաք, բայց եթե հասկանաք, կարող եք դնել, կարող եք մեկնաբանություններն դնել ձեր կոդը, եթե հասկացել եք, ոնց կարելի անել, որ ստեղ խոսքի մենակ տակայսի չգրի, ինչ-որ էլի ուրիշ բաներ էլ գրի, կամ նենց ենք, որ մի կնոպկա սխում ես մի տողն է գրում, հետո էլի շարունակում ամեն մի անգամ սխմելուց մի հատ էլ է տող ավելացնում, տենց, եթե կարակ անեք, մեկնաբանությունները կարող ձեր կոդը գրեք, եթե ճիշտ լինի, ես կասեմ ճիշտ է, եթե սխալ լինի, կասեմ սխալ է, բայց մյուս դասում, եթե չեք հասկացել, մյուս դասում ինչ-որ կհասկանաք, լավ, բոլորին հաջողություն, ցտեսություն կամ ինչ-որ ասում են,